Արցախյան բանակի սիրելի գեներալներ, սպաներ, զինվորներ, պայմանագրայիններ, հայրենակիցներ, ես ուզում եմ ձեր ներկայությամբ ընթերցել Արցախի Հանրապետության նախագահի հրամանագիրը Ջալալ Հարությունյանին գեներալ լեյտենանտի զինվորական կոչում շնորհելու մասին. Ուզում եմ բոլորս ողջունենք, շնորհավորենք և այս գեներալ լեյտենանտի կոչումը Ջալալ Հարությունյան արժանացել է պատերազմական գործողություններում, այս վերջի արդեն 19 օրվա ընթացքում փայլուն իրականացրած ղեկավարության համար։ Ջանատոլի, ես ուզում եմ փոխանցել ձեզ և շնորհավորել բոլորի անունից։ Այո, հակադամ էլ բոլորի շնորհավորել եմ մեր կոլեկտիվի բանակի զինվորիս միջև բանակի հրամանատարի տեղակալը, ես էլ խորին երեխայությունը ես եմ հայտնում ողջ ազնակազմին ձեզ և ղեկավարությանը։ Ես պատահական չեմ ասալ, աշխարհի ամենապրոֆեսիոնալ բանակը, ասալչում ամենաուժեղ բանակը, ասալչում ամենասպառազինության առումով հագեցված բանակը, ամենապրոֆեսիոնալ բանակը, այն առաքելությունը, սա առաքելությունը, որը իրականացնում է զինվորից միջև հրամանատար, պատմությունը դեռ շատ երկար, ոչ թե տասնամյակներ, այլ հարյուրամյակներ գրելու է։ Բոլորի շնորհակալությունն ու հայտնում, նորից կրկնում եմ, ես կոչում եմ, սա ամբողջ բանակի կատարած առաքելության արդյունքն է։ Բոլորի շնորհավոր։